Մարզական հանրության հարգելի ներկայացուցիչներ, սիրելի մարզիկներ և սիրելի մարզիչներ, նախ ուզում եմ բոլորից շնորհակալություն հայտնել 2021 թվականի ընթացքում ունեցած մրցելույթների և առավել ևս հաղթանակների համար։ Գիտեք, որ 2021 թվականին առավել ևս մենք բոլորս և մեր հանրությունը հաղթանակների կարիք և արդյունահրաժեշտություն կրկնակի անգամ ավելուներ և այն սոցիալ հոգեբանական վիճակում, որ հաստատվել է Հայաստանի Հանրապետությունում 44-օրյա պատերազմից հետո, մարզական ելույթները առավել կարևորություն են ստանում, նրանք առավել մեծ նշանակություն են ստանում պետական և համազգային։ Եվ այս առումով առավել ևս 2021 թվականի մրցելույթները և մրցելույթներին մասնակցությունը և այդ մրցելույթներում արձանագրած հաջողությունները կրկնակի գնահատանքի են արժանի։ Ընդհանրապես պիտի ասեմ, որ մեր ռազմավարական ընկալումն այն է, որ սպորտը երկրի բնականոն զարգացման կարևորագույն շարժիչ ուժն է և խոսքը այստեղ ոչ միայն ինքնին սպորտի զարգացման մասին է, այլև ընդհանրապես երկրի զարգացման մասին, որովհետև մարզական ասպարեզում արձանագրված հաջողությունները բերում են տնտեսական հաջողությունների, բարձրանում է երկրի ճանաչելիությունը, այսպիսով բարձրանում է երկրի տնտեսական գրավչությունը և բարձրանում է երկրի զբոսաշրջային գրավչությունը և այսպիսով գալիս են տնտեսական էֆեկտներ։ Մարզական հաջողությունները ընդլայնում են նաև երկրի, թույլ տվեք ասել, դիվանագիտական հնարավորությունները, որովհետև նրանք բարձրացնում են երկրի միջազգային վարկը, պետական, միջպետական, միջազգային հարաբերություններով ավելի ճանաչելի և ավելի ճկուն դարձնելով, ավելի մեծ հնարավորություններ ստեղծելով։ Մեծ սպորտի բնագավառում ունեցած հաջողությունները իրենց հետևից ավելի մեծ թվով մարդկանց են մղում զբաղվել սպորտով, ինչը իր հերթին բերում է մի քանի էֆեկտներ երկրի ներսում, սկսած ընդհանուր առողջությունից, հանրության, որովհետև արձանագրենք, որ մեր երկրում պետական բյուջեից 100-ից ավել միլիարդավոր դրամներ են ծախսվում առողջապահության վրա, բայց ես ուզում եմ ընդգծել, որ այդ փողերի մեծ մասը ծախսում է ոչ թե մարդկանց բուժելու, ոչ թե հիվանդությունը կանխարգելելու վրա։ Եվ եթե սպորտն այն ոլորտներից են, որ մեզ կոգնի, որպեսզի մենք նաև այս խնդիրը հաղթահարենք, մենք այսօր լուրջ խնդիր ունենք մեր պատանիների առողջության պահպանման առումով և մեծ սպորտում ձեռք բերած հաջողությունները մեր անվանի մարզիկները կարծում եմ պիտի քաջալերեն նաև պատանիներին սպորտով զբաղվել։ Այս է նաև պատճառը, որ մենք այդպիսի մի քաղաքական գիծ ենք որդեգրել, որ և խոստացել ենք դա, որ նրանք, ովքեր օլիմպիական չեմպիոնի կոչում ունենան, մենք նրանց անունով մարզադպրոցներ կկառուցենք իրենց ցանկացած բնակավայրում։ Սա ընդ որում մենք անում ենք ոչ միայն հարգանքի տուրք մատուցելու մեր մարզիկներին, այլև համոզված ենք, որ այդ կարգի մարզօջախները ավելի մեծ գրավչություն կունենան, որպեսզի երիտասարդները այնտեղ հաճախեն և զբաղվեն ֆիզկուլտուրայով և սպորտով։ Ես ընդամենը կարճ թվարկեցի այն զուգահեռ էֆեկտները, որ բերում է սպորտը, բայց նաև ուզում եմ վերադառնալ ամենասկզբին
մեծ սպորտում մեր ունեցած հաջողությունները շատ կարևոր են մեր պետական ազգային հպարտության համար, մեր պետական ազգային ուժերի նկատմամբ մեր վստահությունը վերականգնելու, մեծացնելու, զարգացնելու համար, եւ կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր մարզիչներին, բոլոր մարզիկներին, եւ եւս մեկ անգամ հավաստել, որ սպորտը իսկապես մեզ համար զարգացման ռազմավարական ուղղություն է։ Վերջին տարիներին կարծում եմ այս բնագավառում կառավարության արած ծախսերը շատ նկատելի են, չնայած ինչքան էլ հասկանում ենք, որ դեռ շատ բան կա անելու, եւ ըստ իրավիճակի ես համոզված եմ, որ մենք սպորտի ոլորտի զարգացման կապիտալ ներդրումների ծրագիրը կշարունակենք, եւ հույս ունենք դա ինչ որ չափով ավելի ու ավելի շոշափելի ձևով կօգնի ձեզ բոլորիդ, որպեսզի դուք պատվով ներկայացնեք Հայաստանը միջազգային մրցասպարեզներում եւ Հայաստանի դրոշը ավելի ու ավելի հաճախ բարձրանա աշխարհի ամենատարբեր անկյուններում, Հայաստանի հիմնը ավելի ու ավելի հաճախ հնչի, եւ Զվարթնոց օդանավակայանում ձեզ ավելի ու ավելի մեծ թվով ցնցացող մարդիկ դիմավորեն։ Շնորհակալություն եմ հայտնում եւ շնորհավորում եմ 2021 թվականի լավագույնը ճանաչված 10 մարզիկներին։ Շնորհակալություն։ Yes, that's our Lord. Yes, that's our Lord.